Եթե սրանից 7 տարի առաջ ազալին արուկությունութ թվականին որևէ մեկը հայտնվեր այն ժամանակ օպերայի հրապարակի հարթակի վրա եւ ասեր, որ անցնելու են ընդամենը 7 տարի, երբ դուք ունենալու եք անկախ պետականություն, դուք ունենալու եք ինքներդ ձեր ճակատագիրը որոշելու հնարավորություն, ունենալու եք ազգային բանակ, ունենալու եք Հայաստանի միացած Արցախ, գումարած Արցախի հետ եւս 8 շրջան, եւ եթե հասնեին ժողովուրդ այս ամենը ունենալու համար, դուք պատրաստ եք եւս 5-6 տարի երշիկ չունենալ, բոլորդ մի աբուր կասեիք այո, եւ ի սրտեք ասեիք համոզվածը։